Ինչ ասացիր ինչ նա կապում քեզ ու Ալեքին։ Իսկ դու իրա ինչն ես։ Ինչի ա քեզ հետաքրքրում, թե մեզ ինչ նա կապում։ Ո՞ւմ հետ ես ապրում։ Մորս։ Չես ուզում ինձ հրավիրել ձեր տուն։ Չէ, ինչի համար պիտի հրավիրեմ։ Դե ասենք, թե կուզ մորը թե ծանոթանալու համար։ Մերս ես ժամին տանը չի լինի, համել ես ես չեմ ճանաչում, որ մեկ էլ իր այդ ծանոթացնեմ։ Դե ուրեմն կբարձրանամ, բոլորս իրար հետ կծանոթանանք, անծանոթներ չենք մնա։